Սիրելի հայրենակիցներ, ես մի ամբողջ երկրամաս մտածում եմ մաս առ մաս ներկայացնել։ Սա պատմական Հայաստանի հարակից, ուղակի սահմանակից մի երկրամաս է, ներծծված հայ մշակույթով և մեր պատմության անբաժան մասն է կազմել, անհիշելի ժամանակներից կարելի ասել, խոսքս վերաբերում է Կուրի ձախափնյա շրջաններին, որ վաղ միջնադարում կամ անտիկ շրջանում աղվանք է կոչվել և մինչև զարգացած միջնադար, մինչև 10-րդ դար իրականում առանձին վարչական միավոր է եղել, կապաղակ մայրաքաղաքով, աղվանքը առանձին պետություն էր, կապաղակը մոտարապես այդ երկրամասի կենտրոնում է գտնվում, և հայ բնակչությունը երևի ի սկզբան է, դե Կուր գետը երկաթյա մի պատնեշ չէր և անանցանելի մի սահման չէր, բնականաբար փոխհարաբերությունը միշտ եղել է և հայտնի չէ, թե հայերը Կուրի ձախափնյա շրջաններ Կովկասի հարավահայաց փեշերին, տվյալ դեպքում բուն աղվանքի կոչվել, որովհետև Կուրի աջափնյա շրջաններն էլ Արցախ ուտիկ նահանգները միջնադարում նորից ուրեմն աղվանք էին կոչվում, բայց տարբերակելու համար աջափնյա աղվանքը կոչվում էր հայոց աղվանք, իսկ ձախափնյակը բուն աղվանք, և ուրեմն այս բուն աղվանքի տարածքում փաստորեն հայ բնակչությունը ներկայ է եղել վստահաբար անհիշելի ժամանակներից, բայց երկամասում ապրել են նաև տարբեր բնիկ ցեղեր, աղվանական ցեղեր, այսպես ասած, որ տարբեր անուններ են ունեցել ամեն մեկը և խոսել են իրարից տարբեր լեզուներով, օրինակ ըստ Ստրաբոնի 26 ցեղեր էին դրանք, իհարկե այդ ցեղերի մի մասը վստահաբար ներկայիս Դաղստանին է վերաբերում, այսինքն բոլոր 26 ցեղերն էլ բուն աղվանքի տարածքում չէին, այլ նաև Կովկասի հյուսիսահայաց փեշերին, ուրեմն ոչ միայն հարավահայաց, որ բուն աղվանքն է։ Ամեն դեպքում խարմի ճաղանչ, ուրեմն բազմացեղ մի երկրամաս էր սա, որտեղ իհարկե առաջին դիրքերում էին, նկատի ունեմ, մշակութապես ավելի բարձր կանգնած դիրքերում էին հենց հայերը, ինչպես նաև հայ առաքելական եկեղեցում հետևած, այդ ուրեմն դավանանքի հետևորդ որոշ ցեղեր, դրանցից հատկապես պետք է նշեմ ուտիների մասին, որոնք հենց 4-րդ դարից արդեն ընդունել են և դարձել են հայ եկեղեցու, հայ առաքելական եկեղեցու հետևորդ, և մինչև վերջին բռնագաղթը, մինչև 1988-ի բռնագաղթն էլ ապրում էին դեռ իրենց օրանում, մի մասը դեռ մինչև հիմա էլ ապրում է այնտեղ, բայց հայերի նման իրենք էլ մեծ մասամբ բռնագաղթվեցին։ Ահա այս երկրամասի մասին է, որ ուզում եմ ներկայացնել շրջան առ շրջան, երկրամասում գոյություն ունեցող գյուղերը, ըստ էության գյուղ առ գյուղ ուզում եմ ներկայացնել և շրջանից շրջան հերթով, ամբողջ տարածաշրջան ներկայումս Ադրբեջանի Հանրապետության կազմում է, և կազմում է նրա վարչական մոտ 12 շրջաններ, 12-13 շրջաններ, սկսած Շամախուց հարավ-արևելքում, և եթե թվարկելու լինեմ դեպի հյուսիս արևմուտք ուղղությամբ իրար հարևան շրջանները, ուրեմն Շամախին մինչև 1918 թվականը ուներ 16 հայաբնակ գյուղ, նրա հարևան Աղսուի շրջանը ուներ 6 հայաբնակ գյուղ։
Այնուհետև գալիս է դեպի հյուսիս արևմուտք ուղությամբ Իսմայիլիի շրջանը։ Իսմայիլին 1918 թվականի դրությամբ ուներ 24 զուտ հայաբնակ գյուղ։ Եվ վերջի տարիներին 90-ականներին էր Գուդգաշենի շրջանը անվանափոխվեց պաշտոնապես եւ հիմա կոչվում է Գյաբալա։ Գյաբալայի շրջանն է։ Գյաբալան էլ կապաղակն է, աղվանքի երբեմնի աղվանքի մայրաքաղաք, կապաղակն է, որ թուրքի բերանում դարձել է Գյաբալա եւ խուսափելու համար շրջանի հայկականությունը մատնող Գուդգաշեն անունից, ուրեմն 90-ականներին այս շրջանը վերանվանվեց Գյաբալա։ Գուդգաշենի շրջանի ես անշուշտ հայկական անուններին եմ նախապատություն տալիս եւ հիշատակելու եմ միշտ զուտ հայկական անուններով, որը եւ պաշտոնական անուններն էին խորթային տարիներին։ Այնուհետեւ գալիս է Վարդաշենի շրջանը։ Իդեպ Գուդգաշենի նման ադրբեջանցիները փորձեցին ջնջել նաեւ այս շրջանի հայկական անունը, դե Վարդաշեն, պարզ հայկական խոսք, եւ Վարդաշենն էլ 90-ականների սկզբներին վերանվանեցին Օղուզ, թուրքական մի ցեղի անուն է սա, որ ոչ մի կապ չունի այդ տարածաշրջանի հետ, բայց ուրեմն ի պատիվ այդ թուրքական ցեղի Վարդաշենի շրջանը վերանվանվեց Օղուզի շրջան։ Վարդաշենի եւ Գուդգաշենի շրջաններում յուրաքանչյուրում 12-13 հայաբնակ գյուղեր կային 1918 թվականի դրությամբ։ Այնուհետև գալիս է Շաքիի շրջանը, Շաքին երբեմն կոչվել է նաեւ Նուխի։ Ինքը
քաղաքը հայաշատ քաղաք էր մինչև 18 թվականը, մոտ 10,000 հայ բնակիչ կար, բայց շրջանում էլ 17 հայաբնակ գյուղեր կային։ Ավելի դեպի հյուսիս արևմուտք այլևս գյուղական բնակավայրեր չունեինք հայաբնակ, բայց հայեր էին ապրում Կախավան քաղաքում, Զաքաթալա քաղաքում եւ էլի մի քանի ինչպես Բելոկանը, ասենք արևտրական փոքրիկ տենց կենտրոններում։ Ահա բոլորը միասին Կուրի ձախապնյա շրջաններում 1918 թվականի դրությամբ, ինչու եմ անդա 18 թվականը շեշտում, որտեղ 1918-ին թուրքական բանակները ներխուժելով Հայաստան եւ հետո անցնելով Անդրկովկասի մնացած շրջաններ, մեզ մոտ իհարկե շնորհիվ 3 ճակատամարտերի կարողացան կանգնեցնել, բայց թուրքական բանակները, այսինքն նկատում եմ Սարդարապատի, Ապարանի եւ Ղարաքիլիսայի ճակատամարտերով կենտրոնական Հայաստանով թուրքական բանակների առաջխաղացումը կասեցվեց, բայց թուրքերը հյուսիսից շրջանցելով առաջ Վրաստանի տարածքով մտան Կուրի ձախապնյա շրջաններ հյուսային Արցախով, Գանձակով եւ արշավեցին դեպի Բաքու։ Եվ ահա այս ճանապարհին 18 թվականի ամռանը թուրքերն իրենց ճանապարհին ոչնչացրին Կուրի ձախապնյա շրջանների հիշատակածս շրջաններում եղած բոլորը միասին թվով 105 գյուղերը։ Ահա մի մեծ կորուստ, մի ահրելի կորուստ, որը մենք ունեցանք փաստորեն Կուրի ձախապնյա շրջաններում եւ որոնց մասին առանձնապես շատ չենք հիշում, որտեւ սա իհարկե նույնիսկ մեծ հայքի սահմաններից դուրս մի տարածք է, հնագույն, բայց ճիշտ է գաղթավայր, բայց հնագույն գաղթավայրերից է մեր, որտեղ որ հայերը ներկա են անհիշելի ժամանակներից։ Եվ ահա այս տարածաշրջանի հայության ողնաշարը կոտրվեց հենց 1918-ին։ Խորթային կարգերի հաստատումից հետո շատ քիչ գյուղեր վերակենդանացան, այսինքն շատ քիչ գյուղերի բնակիչներ էին վերապրել այդ տարածաշրջանի ցեղասպանությունը։ Իդեպ թուրքական բանակին գործում աջակցություն եւ մասնակցություն ունեցավ հենց Մուսաֆաթ կառավարության հորդաները, այսինքն իրենք համատեղ ըստ էության իրականացրին Կուրի ձախապնյակի հայության բնաջնջումը։ Եվ ուրեմն խորթային տարիներին, արդեն 21-22 թվականներին, մինչև Միջինասիա, մինչև Հյուսային Կովկաս, ով ուր կարողացել էր փախել էր, եւ այս գյուղերի մնացորդները, հայ բնակիչների չնչին մնացորդները սկսեցին հավաքվել, բայց այլևս շատ գյուղեր չվերակենդանացան, մնացին իբրև գյուղատեղի, ինչու, որովհետև կային գյուղեր, որոնցից այնքան քիչ մարդ էր փրկվել, որ ասենք 4-5 ընտանիք մի գյուղից, որ ուներ 300-400 բնակիչ, որ այդ գյուղացները այլևս չէին կարող ապրել, դպրոցի խնդիր կա, վերջապես դպրոց չէր բացվի, եւ տարբեր ուրիշ դժվարություններ ունենալով այդ գյուղացները ծրվեցին եւ վերաբնակվեցին այն գյուղերում, ուր որ համատաբար հայերը ավելի մեծ թիվ էին կազմում, եւ արդեն խորթային առաջին տարիներին հաջողվեց հայկական դպրոցներ բացել, եւ գյուղական կյանքը կարծես նորմալ հունի մեջ մտավ։ Եվ ուրեմն այս բնակավայրերում հայությունը սկսեց նորից ստեղծել, կառուցել, վերաշինել իրենց գյուղը։ 1980-ականներին, երբ որ ես առիթ ունեցա շրջագայել այս տարածաշրջանում, իրականում 84-ից 87 թվականների ընթացքում ամեն տարի եւ մի քանի ճամփորդություններ ամեն տարի, բարեբախտաբար, որովհետեւ սա մի տարածք է, որ որևէ հայի համար անհայտ ժամանակով ուղղակի փակ է, իսկ այն օրը, որ
չգիտեմ երբ, եթե դրա հնարավորությունը նույնիսկ ընձեռվի, այլևս հայտնի չի, թե մեր հիշատակներից, նկատի ունեմ նյութական մշակույթի հիշատակները, ինչ մնացած կլինի այդ տարածքներում, որովհետև արդեն ավելի քան երկու տասնամյակ է Ադրբեջանում, ողջ Ադրբեջանում ներառյալ նաև Կուրի ձախատնյաշրջանները, պարզապես մոլեգնում է հայոց հիշատակները հողի երեսից ջնջելու, անհետացնելու պետական քաղաքականությունը։ Եվ այս իմաստով 80-ականներին ինչ որ ինձ հաջողվեց տեսնել, լուսանկարել, սրանք մի տեսակ մխիթարություն են, գուցե կարելի այսպես ասել, որ գոնե լուսանկարի տեսքով ինչ-ինչ հուշարձանների հիշատակները կամ նրանց գոյության վերաբերյալ կարող ենք պատկերացում կազմել։ 80-ականների դրությամբ ամբողջ Կուրի ձախապնյակում, ուր որ 105 գյուղ կար 18 թվականի դրությամբ, կային ընդամենը 36 գյուղեր, որտեղ դեռ հայեր ապրում էին։ Իհարկե 50-60-ականներին տեղացիներն ասում էին, որ ավելի շատ վայրերում են հայեր եղել, բայց 60-ականներից հատկապես արդեն սկսել է այդ վերջին գյուղերի քայքայման գործընթացը, և 80-ականներին արդեն իմ այցելությունների ժամանակ ուրեմն միայն 36 գյուղերում կային հայեր։ Գյուղեր կային, որոնք բավական մարդաշատ էին, օրինակ Մատրասա գյուղը Շամախու շրջանում մոտ 1700 բնակիչ ուներ իր դպրոցով, կամ ասենք Ղալակա գյուղը, նորից մարդաշատ էր, բայց այս գյուղում արդեն մոտ երկու տասնամյակ դպրոց փակվել էր հայկական և փոխարենը բացվել էր ռուսական։ Համատաբար մարդաշատ գյուղերից էին Իսմայելի շրջանի Գիրք գյուղը, Ուշտալը, Ազայիշենը, Շամախու շրջանում Սաղյանը հայկական դպրոցով, Մեյսարին, Քարքանջը, Քալախան գյուղը, Վարդաշենի շրջանում, հենց շրջենտրում Վարդաշենը, նաև Ճալետ գյուղը իր դպրոցով, Կուտկաշենի շրջանում Ամուրավան գյուղում մի քանի ընտանիք հայեր կային, բայց հիմնական գյուղը, որի բնակիչները իրենք իրենց համարում էին հայ, և սա միայն հայ առաքելական եկեղեցու հետևորդ լինելու պատճառով, բայց իրականում ուդիներ էին, սա Կովկասյան լեզվա ընտանիքի, լեզվախմբի մի ցեղ է, և իրենց մայրենին ունեին ուդի երենը, բայց ուրեմն հայ առաքելական եկեղեցու հետևորդ լինելու պատճառով իրենց հայ էին համարում, սա խոսքս Նիժ գյուղին է վերաբերում։ Նույն Կուտկաշենի շրջանում կային նաև երկու գյուղեր, որոնք թրքախոս էին, բայց քրիստոնյա, և քրիստոնյա լինելու պատճառով նորից խորապես իրենց հայ են համարում, և ի դեպ այս բոլոր բնակիչները 1988-ին հայախոս հայերի և զուտ բնիկ հայերի, այսինքն ոչ ուտիազն հայերի, այլ հենց պարս սովորական հայերի հետ մեկտեղ, սրանք էլ դիտարկվելով որպես հայ, վտարվեցին Ադրբեջանի տարածքից և ենթարկվեցին բռնագաղթի։ Նրանց մի փոքր մաս, ցավոք փոքր մասը հաստատվեց Հայաստանի Հանրապետության տարածքում, իսկ ավելի մեծ մասը առհասարակ այդ տարածաշրջանի դեպի ձգվեց դեպի հյուսային Կովկաս, Ռուսաստանի շրջանները։ Ահա մի երկրամաս, որը ուներ գոնե 18 թվականին 105 հայաբնակ գյուղ, որը ուներ 88-ի բռնագաղթի նախորեին 36 հայաբնակ գյուղ, ուներ նաև հայաշատ քաղաքներ, ինչպես Շաքին, Շամախին, և բոլոր բնակավայրերը, և ոչ միայն այս հայաբնակ, այլև ավելի վաղ մահմեդականացած 18-րդ դարում մոտ 200 գյուղ մահմեդականություններ ընդունել, և նրանց գյուղերում էլ եկեղեցիներ և հայկական հիշատակներ, գերեզմանոցներ մեծ թվով պահպանվել էին, ահա ուրեմն մի երկրամաս, որ հարուստ է հայ մշակույթի հուշարձաններով, և ես մտադիր եմ մեր հերթական մի քանի հաղորդումները ուղղակի շրջան առ շրջան նվիրել և ներկայացնել այս տարածաշրջանը։ Շնորհակալություն, միշտ հանդիպում։